Գործարարալիքի եթերում դուք դիտում կամ լսում եք ռադիո առողջարանը, բարև ձեզ, ես Տաթև Արաքելյանն եմ։ Այս հաղորդման ընթացքում հյուրընկալել եմ մանկական և դեռահասների գինեկոլոգ Լիաննա Քոչարյանին։ Շատ ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում, և այս անգամ էլ ուզում եմ խոսենք կիստաներից, հա, թերևս առաջին հայացքից կթվա, թե խնդիր, որը հիմնականում մեզ այդպես է գոնե թվում, որ մեծահասակներին ավելի այսպես ռեպրոդուկտիվ տարիքի հականած է բնորոշ, բայց արի ու տես, որ դուք մանկական գինեկոլոգներդ էլի շփվում և առնչվում եք այս խնդրին։ Ինքս էլ շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, մանկական գինեկոլոգ եմ, շատ հաճախ ենք առնչվում փոքր կոնքի օրգանների կիստաների հետ, և հիմնականում բնականաբար ձվաների կիստաներն են ավելի ակտուալ և ավելի հաճախ հանդիպող, և կուզենամ ասեմ, որ կարծես թե երիտասարդացում է տեղ ունեցել և մինչև 1 տարեկան հասակում էլ բավականին պացիենտներ ունենք, որոնք ունեն կիստաներ։ Այստեղ կուզենամ որոշակի անդրադառնալ հենց մինչև 1 տարեկան երեխաների կիստաների մասին, սովորաբար ներարգանդային կյանքում են հայտնաբերվում, փոքր կոնքի առհասարակ պտղի ներարգանդային վիճակը գնահատելու համար տեսնում են, որ արդեն փոքր կոնքում կա փոքրիկ այդպես գոյացություն կիստա, և ի տարբերություն մեծերի երեխաների դեպքում 0.5 սանտիմետրից մեծ արդեն գոյացությունները համարվում են կիստաներ, և սովորաբար կյանքի առաջին մի տարվա ընթացքում իրենք ինքնուրույն անցնում են։ Առհասարակ այստեղ կուզենամ նաև ծնողներին զգուշացնել, որ իրենք բարորակեն, երբևէ խնդիր չեն առաջացնում, և այդպես խուճապի մատնվել պետք չէ, այլ պետք է ընդամենը հետևել և աչալուրջ լինել, որպեսզի որևէ վաղաժամ սարական հասունացման նշաններ բաց չթողնեն։ Երբեմն կիստաները կարող են ուղեկցվել նաև արյունային արտադրությամբ հեշտոցից, որը հիմնականում լինում է ավելի շատ կյանքի առաջին 3 ամիսների ընթացքում, և այդ արտադրությունն էլ նորից բնականոն է, ու հատկապես լինում է նաև մայր երեխա կոնֆլիկտի, նորածին կոնֆլիկտի ժամանակ, որ հորմոնալ կոնֆլիկտի ժամանակ, և ուղղակի ժամանակի ընթացքում դա կարգավորվում է։ Անպայման պետք է ուշադրություն դարձնել, ունենք մազածածկ, թե չունենք, մազերի աղվամազերի կամ ավելի կոպիտ մազերի առկայություն մարմնի որևէ հատվածում առկա են, թե ոչ, եթե չկան, ուղղակի հսկողության տակ ենք պահում։ Ծննդաբերությունից հետո կյանքի առաջին ամսում պարտադիր կատարում ենք փոքր կոնքի օրգանների սոնոգրաֆիա, և եթե կիստան չափսերով մինչև 1-1.2 սանտիմետր է, ձվաբջի մասին է խոսքը, այս դեպքում հաջորդ այցը արդեն 3 ամիս անց է իրականացվում, և սովորաբար դրանք արդեն անցած են լինում, եթե չէ, նորից դինամիկ հսկողություն ենք սահմանում, ու հաջորդ այցը լինում է 6 ամսական հասակում, երեխայի 6 ամսական հասակում, և բնականաբար արդեն դրանից հետո կատարում են մի շարք հետազոտություններ, եթե պահպանված է լինում ձվանի կիստան կամ մեծացած չափսերով։ Իսկ եթե այնուամենայնիվ գալիս է երեխան, ոչ թե ձեր նշած չափի է, այլ ավելի մեծ է, այս դեպքում որոնք են լինում հետագա քայլերը։ Այս դեպքում պարտադիր պետք է արդեն պարզել կիստանի ինչպիսի ծագում ունի, ձվանային է, թե ուղղակի փոքր կոնքում է տեղակայված, կիստայի բնույթը պարտադիր պետք է հանձնվի օնկոմարկերները, դրանք մի քանիսն են, այդպես այդ արդյունքները համադրելով արդեն վիրատական խնդրի ցուցում պետք է դրվի, հիմնականում արդեն կատարվում են լապարոսկոպիկ վիրահատություններ, հեռացվում է կիստան մաքսիմալ ձվանային հյուսվածքը պահպանելով։ Ես հիմա վստահ եմ, յուրաքանչյուր մեզ լսող մայրիկ անհանգստանում է, թե լավ, որն է սրա պատճառը, հետևաբար նաև ինքն իր մեջ, հա, այսպես հասկանալու համար, եթե գիտենք պատճառը, նաև հնարավորինս փորձենք կանխել, հա, այս տարբերակով։ Արդյոք մենք գիտենք սրա առաջացման պատճառների մասին։ Դեռ բժշկագիտությունը չի հասել այն մակարդակին, որպեսզի բուն պատճառը պարզվի, հիմա կան ենթադրյալ վարկածներ, որոնցից ոչ մեկ դեռ ռեալ, այսպես ապացուցողական փուլում չի գտնվում, այնպես որ այս պահին երևի ձերս մնանք պատճառը բուն պատճառից, հիմնականում դա լինում է կոնֆլիկտի ժամանակ, մայր երեխա կոնֆլիկտի, և երբեմն նաև հղության ընթացքում օգտագործված դեղորայքի ազդեցությունն է բերում այդպես կիստաների առաջացման։ Այս երեխաները որոշակի այսպես խոցելիություն արդյոք ունեն հետագա տարիներին, այսինքն եթե եկանք ձեր նշած այսպես դինամիկ հսկողությունից հետո պարզվեց, որ ամբողջությամբ վերացել է ինքնուրույն, վերացել է խնդիրը, հետագայում պետք է արդյոք նման երեխաների հանդեպ էլ ավելի ուշադիր լինել։ Եթե սոնոգրաֆիայի արդյունքում պարզվում է, որ կիստան չկա, այս պարագայում տվյալ երեխային վերաբերում ենք ինչպես ցանկացած առանց կիստայի երեխայի, բացարձակ ոչ մի այդպես ապացուցողական ոչ մի տվյալներ չկան, որ իրենք վաղաժամ սարական հասունացում կարող են ունենալ կամ մազածածկի ավելի արտահայտիչ քանակ քան մյուսները, այդպիսի ոչ մի բան չկա, և սովորաբար իրենց հասունացումն էլ ընթանում է նորմալ շրջանակներում։
Լավ, եթե երեխան ոչ թե մինչև 1 տարեկան, այսինքն նորածնային շրջանում ունի խնդիրը, այլ տարիների ընթացքում է առաջանում, գալիս է ձեզ մոտ որոշակի խնդիրներով եւ նույնը պարզվում է, որ ունենք կիստա։ Նախ որոնք են այդ ախտանիշները, որոնք բերում են մայրիկին այս դեպքում երեխայի հետ ձեզ մոտ եւ հիմնականում էլի ինչպեսի այսպես հսկողություն է անցնում։ Առհասարակ մինչև 6-7 տարեկանը կիստաների դեպքում, եթե իրենք հորմոն արտադրող կիստաներ են, արդեն ունենում են բնականաբար վաղաժամ սարական հասունացման առաջին նշանները։ Դրանք ինձ ներկայացում են կրծքագեղձերի մեծացում, ցալքի եւ անոթափոսերի մազակալում եւ հնարավոր է նաեւ դաշտանանման երևույթներ։ Պարտադիր նմանատիպ գանգատների դեպքում անպայման ինքնաբուժության պետք չի զբաղվել եւ պետք է դիմել տեղամասային պոլիկլինիկա, որտեղ մանկաբուժի կողմից զննումից հետո արդեն մանկաբուժը որոշակի ցուցումներ է դրվում, այդ թվում նաեւ փոքր կոնքի օրգանների սոնոգրաֆիա, կրծքագեղձի եւ վահանաձև գեղձի սոնոգրաֆիա եւ բնականաբար արդեն ուղղվում է մանկական գինեկոլոգի մոտ։ Ավելի մեծ տարիքում կիստաների դեպքում գանգատները այլ կարող են լինել, դրանք կարող են արտահայտվել արգանդային անոմալ արյունահոսությունների տեսքով սեռահասունացման շրջանում, որոնք շատ հաճախ են եւ դիմել իրենց միակ գանգատը դիմելության համար իրենք հենց այդ նպատակով են դիմում, որ երեխան արդեն 1 տարի դաշտան է տեսնում, ամեն ինչ կանոնավոր, սա էլ հերթական կանոնավոր ցիկլ սկսվեց, բայց վերածվեց այդպես արյունահոսության եւ արդեն սոնոգրաֆիկ արդյունքներով տեսնում ենք, որ ունենք ֆոլիկուլյար բնույթի կիստաներ։ Որն է լինում հետագա քայլը այս դեպքում։ Այս դեպքում արդեն կախված է, թե դաշտանը երբ է սկսվել, արյան ընդհանուր պատկերն ինչպիսի ցուցանիշներ ունենք, ունենք հեմոգլոբինի ցածր մակարդակ թե չէ, ինչպիսին է ինտենսիվությունը արյունահոսության, եւ այս բոլոր արդյունքները համադրելով վարման պլան է մշակվում։ Սովորաբար մինչև 5 սանտիմետրանոց կիստաները, այստեղ էլ սա էլ եմ ուզում ժողովուրդը, որ տեղյակ լինի, մայրիկները, որ մինչև 5 սանտիմետրանոց կիստաների դեպքում ավելի լավ է ուղղակի սպասողական տակտիկա վարել, որտեվ սովորաբար իրեն կյանքի ընթացքում, առաջին 3 ամիսների ընթացքում կիստան հայտնաբերելուց հետո անհետանում են, եթե չեն անհետանում կամ չափսերի փոփոխություն են ունենում կամ նմանատիպ որևէ գանգատների առկայություն, այս պարագայում նոր արդեն անհրաժեշտ է զբաղվել կիստայի բուժմամբ։ Իսկ մնացած բոլոր դեպքերում սպասողական ենք վարում։ 5-7 սանտիմետրանոց կիստաները արդեն էլ ավելի ուշադրության արժանի են եւ ժամանակ առ ժամանակ պետք է կատարել փոքր կոնքի օրգանների սոնոգրաֆիա։ Այստեղ կարևոր է նաև ոնկոմարկերների պարտադիր որոշումը եւ ցուցանիշները համադրելով արդեն հետագա վարման տակտիկան է նորից մշակվում։ Հիմա ես վստահ եմ, որ ամենակարևոր հարցն եմ բարձրաձայնում. Ինչ ասել է բուժում, ինչեր ինձ ներկայացնում այս բուժումը, որովհետև մեր ժողովրդի մեջ տարածված է, եթե մենք ասում ենք կիստա, բուժում նշանակում է վիրահատություն։ Ոչ, կիստաների դեպքում հիմնականում, ինչպես ասեցի, սպասողական, երբեմն կարելի է ոչ ստերոիդ հակաբորբուքային պրեպարատները նշանակել պրոգեստերոնային պրեպարատների հետ եւ արդյունքում հսկել մի քանի ցիկլ ու տեսնել, ինչպիսի արդյունք մենք ունենք։ Իսկ դա եթե ունենք որևէ կլինիկական դրսևորում, առհասարակ եթե կլինիկա չունենք, բնականաբար ուղղակի հսկում ենք, տեսնենք ինքը ինչպիսի փոփոխության է ենթարկվում։ Արյունահոսության դեպքում արդեն սիմպտոմատիկ բուժում է նաև արվում եւ հեմոգլոբինի մակարդակը հաշվի առնելով եւ վիտամին β2 ֆոլատաթու, ֆերիտին, երկաթ արյան շիճուկում դրա այդ բոլոր ցուցանիշները հաշվի առնելով նոր հստակ յուրաքանչյուր ռացիենտի համար իր անհատական վարման պլանն է մշակում։ Վիրահատական են միայն այն կիստաները, որոնք իրենցից ներկայացում են էնդոմետրիոիդ կիստա կամ դերմոիդ կիստաներ եւ նմանատիպ այլ բնույթի, այսինքն որոնք ֆունկցիոնալ բնույթ չեն կրում։ Սովորաբար ֆոլիկուլյար կիստաները, դրանք բուժման կամ սպասողական շրջանում անցնում են եւ իրենք իրենցից ֆունկցիոնալ են, ֆունկցիոնալ կիստաներ են ներկայացում։ Այդպիսի կիստաներ են նաև դեղին մարմնի եւ հեմորրագի կիստաները։ Եվ կիստաբառը լսելով երբեմն հաճախ նաև այո, սարսափում ենք ու ավելի մեծ տարիքի մայրիկները կամ տատիկները մշտապես պատկերացնում են բուժումը միայն սիստեմաներով, ներարկումներով եւ այլն։ Ուզում եմ նաև այս կարծրատիպը որոշակի փոխել, որ առհասարակ ներկայիս բժշկագիտությունը կողմ չի որևէ այլ նյութերի ներարկումը մարդու օրգանիզմ, այդ թվում եւ դրանք ներերակային կլինեն պերոս տարբերակով թե այլ տարբերակով, շատ դեպքերում միայն սպասելը բավական արդյունք է տալիս։ Շատ լավ, հնարավոր է արդյոք, որ դուք արդեն նշեցիք, եթե չկա կլինիկա, այսինքն ես դրանից հասկանամ, որ կարող է լինել կիստան, բայց այդ մասին ոչ մայրիկը, ոչ բալիկը չի մանան։
Այո, միանշանակ հնարավոր է։ Հայաստանի Հանրապետությունում 15 տարեկան բոլոր օրիորդներին պրոֆիլակտիկ նպատակով կատարվում է մանկական գինեկոլոգի զննում և փոքր կոնքի օրգանների ՈՒԹՀ, և շատ հաճախ իրենց միակ գանգատը կամ դիմելությունը լինում է նա, որ դպրոցից բոլոր երեխաներին տարան պրոֆ զննման և այնտեղ հայտնաբերվեց, որ կիստա ունի առանց որևէ գանգատի։ Այս պարագայում ևս սպասողական տակտիկա է վարվում, եթե դրանք իրենցից ֆունկցիոնալ բնույթի կիստաները ներկայացնում։ Հնարավոր է, օրինակ, լինի կիստան, որոշակի սպասելու ժամանակից հետո ինքը ինքնուրույն վերանա ու նորից լինի։ Միանշանակ, այո, որովհետև կիստան իրենից ներկայացնում է չպատրված ձվաբջիջ, և ցանկացած օրիորդի և կնոջ կյանքում կարող են առաջանալ ձվաբջիջներ, որոնք տվյալ դաշտանային ցիկլի ընթացքում չպատրվեն, ավելի մեծ տարիքում դրանք այլ կլինիկական դրսևորում են ունենում և գանգատը լինում է անպտղությունը, իսկ օրիորդների մոտ հնարավոր են ցավ փոքր կոնքում, օրինակ, կամ նույն արյունահոսությունները, կամ ավելի արտահայտված մազակալում և այլն, ու ուղղակի զննման արդյունքում և հետազոտման արդյունքում պարզվի, որ իրենք ունեն կիստա։ Եթե ես չգիտեմ, որ բալիկի մոտ կա կիստա, բնականաբար նաև չունեմ դինամիկ հսկողություն, չունեմ բժշկի ցուցումներ և առհասարակ խորհրդատվություն, սա ինչքանով է վտանգավոր, եթե նաև չկա կլինիկա։ Դե, եթե չունեն կլինիկական դրսևորում, այս պարագայում բացարձակ անհանգստանալը որևէ կարիք չկա, ուղղակի կարելի է ժամանակ առ ժամանակ այցելել մանկական գինեկոլոգի, ավելի վստահ լինել, որ իրենց օրիորդը լիարժեք առողջ ֆոնի վրա է գտնվում, սեռական հասունացումը ճիշտ ժամկետներով է ընթանում, և բացի դրանից նաև կարևոր է, թե սեռական հասունացման առանձին էլեմենտները ճիշտ ժամանակացույցով ընթանան, այս բոլոր համադրությունները արվելով բնականաբար արդեն կարելի է սպասել և վստահ լինել, որ իրենք առողջ են։ Այն հարցս, որ եթե մինչև 1 տարեկան երեխաների մոտ կա կիստան և ինքնուրույն վերանում է, ինչքանով է, հա, խոցելի դարձնում օրիորդին, նշեցիք, որ որևէ խոցելիություն չկա։ Այս դեպքում ևս կարող ենք նույնն ասել, որ եթե այս շրջանում ևս երեխայի մոտ որոշակի տարիքում առաջացել է ու էլի ինքնուրույն անցել է, էլի որևէ խոցելիության։ Այո, միանշանակ, կարևորը կլինիկական դրսևորում չունենանք։ Եվ որպես վերջին, այսպես ամփոփիչ հարց, հա, ուզում եմ ձեր խոսքը, ձեր հորդորը բոլոր այն մայրիկներին, ովքեր ունեն աղջիկ երեխաներ, և սա կարևոր չէ, որ տարիքում է աղջնակը, քանի որ արդեն վաղուց բժշկությունն ապացուցել է, որ ընդհանրապես գինեկոլոգի մոտ լինելը դա միայն, չգիտեմ, վաղաժամ կամ ուշացած սեռահասունացման խնդիրները չեն, կան այլ խնդիրներ կամ պարզապես զրույցներ, որոնց համար պիտի անպայման մայրիկը և դուստրը լինեն գինեկոլոգ կոլոգի մոտ։ Առհասարակ կհորդորեմ բոլորին ցանկացած գանգատի դեպքում անմիջապես դիմել ճիշտ մասնագետի։ Այստեղ կարևոր է նաև մայրիկի աչալրջությունը, որ ժամանակի կորուստ չունենանք, դա կվերաբերվի հասարակ փորփուկային պրոցեսին, թե դաշտանային ցիկլի խանգարումներով պայմանավորված խնդիրներին, թե սեռահասունացման հետ կապված խնդիրներին, և ցանկացած հարցի շուրջ աչալուրջ լինել։ Եվ հիմա բավականին մեծ տենդենս կա, դիմելությունը և մեծացել է, և մայրիկներն ավելի ուշադին են, նաև այդ ուշադրությունը տատիկների կողմից է լսվում, որտեվ երբ որ ես նոր էի սկսում աշխատել, այդ պարագայում հաճախ էին տատիկները գալիս, կամ ասում, մենք էսպես ենք արել մեր աղջկան, հիմա էլ թորնիկին անենք և այլն, հիմա կարծես թե այդ տենդենսը կոտրվել է ու շատ, այո, իրենք տեղեկացված են, և իրենք էլ են հորդորում, որ երիտասարդները իրենց երեխաներին տանեն բժիշկի, և վստահ լինեն, որ որևէ առողջական խնդիր չունենան։ Այստեղ կուզենամ նաև հավելել այն, որ պետք չի հաճախակի լվացումներ անել, որպեսզի չքողարկեն որևէ ախտաբանական պրոցեսի արկայությունը, որտեղ հաճախ արդեն դիմում են արյունային արտադրությամբ, ասենք 6 տարեկան, 3 տարեկան օրիորդների մոտ, և անամնեստիկ տվյալները հավաքելով հասկանում ենք, որ իրեն գանգատը վաղուց ունեն, ուղղակի բարդացել է այն առումով, որ ժամանակին չեն դիմել կամ ժամանակին ճիշտ միջոցառումներ չեն կատարվել այդպես։ Շատ լավ, անչափ շնորհակալ եմ ձեզ ներկայության և զրույցի համար։ Մեր բոլոր ռադիոդիտողներին և ռադիոլսողներին ուզում եմ տեղեկացնել, որ հյուրընկալել էի մանկական և դեռահասների գինեկոլոգ Լիաննա Քոչարյանին։ Հիմա առաջարկում եմ չփոխել ռադիոալիքը, որովհետև մեր ավանդական էջը ևս պետք է ունկնդրեք, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ստեսություն։ Հաղորդման այս հատվածում խոսելու ենք փորկապության մասին, հյուրընկալել եմ Aeroflex Wellness կենտրոնի հիմնադիր տնօրեն ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանին։ Որքանով է տարածված խնդիրը և որքանով են հաճախ դիմում ձեզ այս խնդրով։
Իրականում մարսողական խնդիրները մեծապես կարող են կախված լինել մեր աղիների մկանային տոնուսի հետ, արյան շրջանառության խանգարման, սպազմային նյարդային, ստրեսային վիճակների հետ, բացի այն, որ իհարկե կարող են լինել դիսբակտերիոզի հետևանք, մարմնակաբուծային տոքսիկացիայի հետևանք, բայց մենք այսօր խոսելու ենք այն մասին, որ մեծապես կապված է մեր կենսակերպը, նստակյաց վիճակը, սննդակարգը, ջուր խմելը, քիչ խմելը, ամեն ինչը կարող է ազդել ձեր աղիների աշխատանքի վրա։ Շատ հաճախ մարդկանց թվում է, երբ որ աղիները ցավեր չեն պատճառում, բայց իրենց աղիների աշխատանքը 3, 4, 5, 7 օրը մեկ է կատարվում, դա նորմալ է։ Փոխարենը չկա ցավային սիմպտոմ աղիներում, բայց կա քրոնիկ գլխացավ, քրոնիկ սրտխփոց, հևոց, չգիտեմ, սրտին խփող ինչ-որ զգացողություններ, եւ դա կկապեն նևրոզի հետ, ամեն տիպի սրտի խնդրի հետ, երբեք չեն կիրացնի, որ դա կարող ունենալ աղիքների հետ։ Կամ մաշկային շատ ցանավորումներ, ալերգիկ տիպի քոր, ինչ-որ վերքեր, նույնպես կարող է լինել աղիների ոչ ժամանակին արգասիքները հեռացնելու հետևանք, որի արդյունքում ներծծվում է արյան մեջ և սկսում է մաշկ խփել, գլուխ խփել, նյարդեր խփել, հոդացավերը եւս ողնաշարային շատ խնդիրներ, ցավեր, գոտկատեղ, աճուկային ոտքեր, նույնպես կարող է լինել աղիքների ոչ ժամանակին դատարկվելու հետևանք։ Որպես ֆիզիոլոգիական կապեր պետք է ուշադրություն դարձնել, թե աղիները ինչպես են աշխատում։ Նստակյաց կենսակերպը այսօր բոլորիս համար խնդիր է դարձնում մեր աղիների պերիստալտիկան, ինչպես է գործում, կծկվում, և ավել քաշը կամ պակաս քաշը երկու դեպքում էլ ազդում է աղիների աշխատանքի վրա։ Եթե ճարպաշերտ է և գրեթե միշտ դուք տեսնեք այսպես արտափակված որովայն, ուրեմն աղիներում կա մեծ գազավորում, հնարավոր է լինի փորկապության հակում, հնարավոր նաև հակառակը լուծ լինի, չձևավորված լինի, այսօր քանի որ խոսում ենք փորկապության մասին, ուշադրություն դարձնենք հենց այս երևույթին։ Հատկապես նիհարելուց հետո կտրուկ իջեցումներ կարող են լինել ձեր օրգաններում, տեղաշարժեր են կոչվում դրանք ներքին օրգանների մեծ քաշերի մասին է, չէ՞ խոսքը։ Այո, երբ որ մարդը նիհարել է, գիտեք, ցանկացած կոնստիտուցիայով մարդ կարող է ունենալ իր նորման եւ նորմայից իջեցումը, ինչ-ինչ պատճառներով, երբ որ անբնական նիհարում են, կարող են ներքին օրգանների իջեցումներ լինել։ Անգամ նշեմ, որ շատ դեպքերում որովայնային հատվածի իջեցումները լինում են կանանց մոտ գինեկոլոգական վիրացումներից հետո, երբ կոնքի խորոչում այնտեղ դատարկտեղ է եւ կարծես օրգանները իջնում են։ Սա էլ օստեոպաթները, օրինակ, այն մասնագետներն, ովքեր զբաղվում են այդ մկանային ոսկրային տեղաշարժերի ուղումներով, նրանք հետաքրքիր կապեր են բացատրում, ինչպես է այդ իջեցումները, օրինակ, ազդում միզուղիների աշխատանքի վրա, աղիների դատարկվելու վրա, և միշտ պետք է ուշադրություն դարձնել այս երևույթներին եւս։ Եվ մկանային տոնուս ձգելը այսօր շատ կարևոր խնդիր է, հենց հատկապես խոսքը վերաբերում է ոչ միայն արտաքին մկաններին, այլ ներքին մկանային պատերի ձգմանը։ Եվ քանի որ ամենախոշոր մկանը դա ստոցանին է, որը որովայնի խորոչը անջատում է կրծքային խորոչից, և նրա օգնությամբ են աշխատում շատ կարևոր մեր մարսողական օրգաններ, լյարդը, լեղապարկի կծկումն է կապված, հենց կերակրափողից տամոքս անցնող մասն է գնում ստոցանիի միջոցով, և թափառող ներվը, որը պետք է սիգնալ տա, լեղին արտադրվի կամ մարսողական ферմենտներ արտադրվեն, շատ ժամանակ այս նստած վիճակում բլոկավորվում են, և այդ սիգնալները չեն տալիս։ Նաև թթվածնի քաղցի պայմաններում եւս շատ մանրեներ սկսում են ագրեսիվ աճել։ Եվ առաջանում է դիսբակտերիոզային կամ գազավորված նեխման ինչ-որ վիճակ։ Կամ մարդիկ, ովքեր սխալ սննդակարգ են վարում, ուտում են, պարկում են, չեն քայլում, պարկած են ուտում, կամ ուտում են երբ պատահի, ինչ պատահի, կամ գազավորված, ընդեղ արդեն ըմպելիքներ, ֆաստֆուդ եւ այլ, բնականաբար արագ-արագ ոտքի վրա ծամելով եւս դա կարող է բերել վատ մարսողության։ Եվ մյուս պատճառը ջրազրկումն է, երբ ջրի քիչ գրաֆիկ են օգտագործում, այսօր մարդիկ եւս հանդիսանում է փորկապության համար առաջին պատճառներից մեկը։ Եվ ջրային ընդունումը եւս կարեւոր է հենց ուտելուց 15 րոպե առաջ, ուտելուց հետո։ Եսա ջուր խմել։ Այո, անպայման ժամանակն է ջուր խմելու։ Պետք է խմել միանգամից մի բաժակ կամ կես լիտր, անհրաժեշտ է օրվա ընթացքում։ Քիչ-քիչ։ Ասում են, եթե 15 րոպեն մեկ մի կում ջուր անես, դա հավասար է օրը 3 լիտրի։ Նույն իհարկե բոլորին չէ 3 լիտր ցուցված, այնտեղ սիրտանոթային խնդիրների դեպքում եւ այլ, բայց ամեն դեպքում 1.5-ից մինչև 2 լիտր նորմալ է։ Ուրեմն, ինչ ենք առաջարկում մենք։ Սովորաբար
Նայում ենք խնդիրների առաջացման պատճառները, ինչից է սկսվել, որքան են թույլացած մկանային խմբերը և տալիս ենք համապատասխան թե վարժությունների, թե օգտակար խորհուրդների ծրագիր, տնային պայմաններում սննդակարգը ինչպես վարեն, ինչպես ջրային գրաֆիկ ստեղծեն, բայց ամենակարևորը, ինչպես նշեցի, այդ մկանային տոնուսների, իջեցումների, քաշի կարգավորման և մակաբուծային պարազիտար ֆոնի մաքրման առումով։ Սրանք բոլորը մեկը-մեկի հետ կապված համալիր ծրագրերով, երբ որ գլուցում ես, խնդիրը շատ շատ արագ կարելի է կարգավորել և հետո պահպանել։ Գտնելով պատճառը, բուժում ենք պատճառը, հետևաբար անցնում են նաև հետևանքները։ Սա արեքսի։ Այո, իրականում մաքրում ենք օրգանիզմը, զարգացնում ենք մկանային գոտի, ողնաշար որովայնային հատվածում, ձգվում է կեցվածքը և դրա հաշվին սկսում են կծկողականությունը գալ նորմայի։ Շատ լավ, սիրիներս հիշեցնեմ, որ Առոֆլեքսը գործում է Մաշտոց 20 հասցեում, հեռախոսահամարն է 010 կամ 096 500 756։